Մարիա Զախարովան հերթական անգամ, այսպես ասած, հուզվել է ու ինքն իրեն բարձրաստիճան պաշտոնյա կարծելով կոշտ որակումներ տվել Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հայտարարությանը։ Մենք սա դիտարկում ենք պաշտոնական Երևանի ներկայացուցի ոչ բարեկամական վարկաբծի եւս մեկ օրինակ, թե պետ այնքան էլ ծարծ չէ, թե որքանով է ազգային ժողովի նախագահը պատասխան տալիս իր բարձրաստիճան թեմաների համար։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը այսպես էր արձագանքել. Հայաստանի խորհրդարանի ղեկավարի այն հայտարարությունը, որտեղ Ալեն Սիմոնյանը հիմնավոր կասկածել հայտնել. Սևեռնոց միջազգային օթանավակայանում տեղակայված ռուս սահմանապահների ծառայության վերաբերյալ։ Մենք մեր երկրի սահմանները կպաշտպանենք, իսկ ես վստահ չեմ, որ իրենք մեր երկրի սահմանները կպաշտպանեն, դուք վստահ եք։ Դուք վստահ եք։ Ես վստահ չեմ, դուք վստահ եք։ Կապացուցվեց մի քանան, որ իրական չի աջակցանեցին։ Հܠܐ ես չեմ ասում, որ հաճախ նաև ձև արեցին ու ամեն ինչ արեցին, որ այդ սահմանները շատ ավելի խոցելի լինեն։ Ռուս սահմանապահները Հայաստանի օթանավակայանում ավելի քան 3 տասնյակ է ծառայություն են իրականացնում։ Բայց թե իրավական կոնկրետ ինչ հիմքով՝ Պարս, չէ՞ Հայտնի է միայն, որ Հայաստանի տարածքում նրանց горծ ունեությունը կарկավորվում է 1992 թվականին Մոսկվայի հետ կնքված պայմանագրով, որում սակայն խոսք անգամ չկա Սվարտնոցում նրանց ներկայության մասին։ Ռուսաստանի ղերագողների հետ ամեն շափաթիա ճեպազրույցի ժամանակ Զախարովան կրկին շփոթելով՝ իր պաշտոնը իրեն թույլեր տվել նաև սուտ անվանել Հայաստանի վարչապետի անհայտարարությունը, որտեղ Նիկոլ Փաշինյանը ասել էր ռուսաստանի կողմից հայաստանում պետական հեղաշրջման փորձ անելու եւ նման կոչեր հնչեցնելու մասին վստահեցնում եմ որ ռուսաստանի դաշնության ոչ մի պաշտոնյա ոչ մի այն հայաստանի այլև որևէ սուվերեն պետության իշխանությունների տապալման ուղված որևէ հայտարարություն չի արել դա մեղմ ասած իրականությունը չի համապատասխանում Բայց այհարկե ամենը չէ։ Սույնտիկին նաև հերքել է հապկի հասցեին Երևանի հնչող մեղադրանքներն ու ապսոսանք հայտնել, որ կազմակերպության միջոցառումներին, ինչպես ինքն է ասում, Երևանի մասնակցության դինամիկան նվազել է։ Ինչը ըստ Զախարովայի ռազմական ու անվտանգային, այսպես ասած, խորը վերլուծությունների, որևէ կերպ չի բխում Հայաստանի շահերից։ Մենք կտրականապես անընդունելի են համարում Հայաստանի կողմից հապկին ուղված մեгаդրանքներն այն մասին, որ կառույցը չի կատարել Երևանի հանդեպ ստանդնասպարտավորությունները 2021-ից 22 թվականներին տարածաշրջանում տեղի ունեցած հայտնի իրադարձությունների համատեքստում։ Ցանկանում եմ հիշեցնել, որ 2021, -2021 թվականի սեպտեմբերին Հայկական կողմի խնդրանքով օպերատիվ կերպով կազմակերպվել եւ գնահատող առաքելությամբ Հայաստանի սահմանամերտ շրջաններե ցուցվել ՀԱՊԿ քարտուղարության եւ Միացյալ Շտաբի ներկայացուցչական պատվիրակությունը որի արդյունքում որոշում էր կայացվել ՀԱՊԿ-ից մոնիթորինգային առաքելություն ուղարկելու սակայն հայաստանի իշխանություններն այդ առաջարկը մերժել էին ավելին դրա փոխարեն պաշտոնական Երևանը նախընտրել է հրապարակել եվրամիության դիտորդական առաքելությունը եւ հիմա էլ այն ընդլայնում է ամեն դեպքում մենք շարունակում ենք ելակետային համարել այն որ հայաստանը հանդիսանում է ՀԱՊԿ-ի արդյեկան там իր բոլոր պարտավորություններով ու իրավունքներով հանդերձ։ Առաջին անգամը չէ, որ ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ներկայացուցիչը տեսախցիկների արջև հանդես է գալիս նման կեցվածքով ու բառամթերքով, բայց նրան թերևս լավագույնս գնահատել է հայաստանի օրենsdիր մարմնի ղեկավարը։ Նրա հայտարարությունները անվանելով բռիության նմանվող ինչ որ բան, չեմ պատրաստվում արձագանքել ինչ որ գերատեսչության, ինչ որ քարտուղարուհու, որը որ կարծում եմ ի՞ն մակարդակը չէ, ԱԳՆ-ն ա դրա համար Երևան բաժինը կարտակին, թող իրենք արձագանքեն։ Ես անկեղծ ասած ի՞ն համարում որ ես ու ձեր նշած Մարմնի բաժնի պետի տեղակալը ու ես նույն մտնեմ, որ պետք է խոսենք, թող ինքը իր դարդերով տապակ։ Զեանադավցյան, Free News, Ազատ լուրեր